ամենաչնչին բաները չկա, ոչ խանութ կա, ոչ ինչ-որ բան։ Մենք սոված ենք մնացել։ Ես ուզում եմ ուտելիք լինի, որ գիշերը ուտեմ, նոր քնեմ, որ սոված չմնամ, ու չգնամ ոչ մեկից հաց ուզեմ։ Պետք է ձեզ եւ դուք թափտակ եւ երեւ մենք ավելի խիստ խոսենք։ Ծախը դատական գործ անում եք, դուք անասունի փողը, պատկերացեք մի անասուն ինչ կարժենա։ Մարդկանց փաստացի կանգնացնում են խնդիրների առաջ։ Այսինքն թույլ տվեք խոսամ, էլի մի ռոպե ինձ էլ թույլ տվեք, ես էլ խոսամ։ Մի գթալ սեր դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։